Բոլորը հիմնականում 3000 դրամի մասին են խոսում, բայց իրականում դա 3000 չի, 3000 պլյուս անվերջություն, այդ անվերջությունը արդեն իրենք են որոշում, էլի ումը ինչքան է ցանկանում։ Ինչ որ հստակեցված թվեր գոյություն չունեն, որ ասես լավ, իմ ապան այսքան է թանկացը, մեկի մոտ 4000 է թանկացը, մեկի մոտ 15000 է թանկացը, մեկի մոտ ես իմը 140% է թանկացել արդեն, այսինքն 16 դաս եմ ես, մոտավորապես 17 հազարի կարգի է լինում, հա։ Ձեր պահանջը բնականաբար ձգտում չներառել այստեղ այս հարցը։ Իհարկե, սա ԱՊԱ բյուրոն է որոշում կենտրոնական բանկի հետ, մեր բողոքը հիմնականում իրենց է ուղված, ԱՊԱ բյուրոն ինչ որ ասում է, որ չի հասցնում, գումա ֆինանսական ճեղքվածք ունի, իսկ կներեք ինձ հարցրել եք, ես ֆինանսական ճեղքվածք ունեմ, որ իմը թանկացնում եք, թե չէ։ Այսինքն հիմա ով նստիրա սենյակում տակ-տակ որոշի, որ ինքը ֆինանսապես չի հասցնում, դի ժողովրդից, վարորդներից վերցնի այդ գումարը։ Մեր բողոքը հիմնականում դա է, անունն են դնում 3000 դրամ, այսպես ասած, քողարկելով տակը ինչա կատարվում։ Էլ չեմ ասում փոխհատուցումները, որոնք խայտառակ թվերի են հասնում, իրանց նշած փոխհատուցումներով ոչ մեկ հնարավորություն չի ունենում մաս սարքելու։ Այսինքն ինքը կառույց է, որ մենակ գումար է շորթում, ես համաձայն չեմ ավանակի դերում լինելու։ Դուք ինչ-ի՞ պատրաստվում եք մինչև դա սպայտը։ Անպայման, անպայման, մինչև մեր ձայնը լսելի կլինի իրենց։ Բնականաբար խաղաղ փորձենք։ Այդ գործողությունների չեք անցնելու անհնազանդություն։ Չէ, չէ, իհարկե չէ, չէ։ Հույս ունեք, բայց որ ձեր ձայնը կհասնի։ Գիտեք, եթե հույս չունենայինք, դժվար թե գործերներս թողեինք, սրանք էլ երևի կարծում են, թե մենք պարապենք, եկել ենք ամբողջ օրը գալիս ենք, իրանցից ինչ-որ բան ենք պահանջում, բայց քանի որ իրենք են մեզանից պահանջում, թույլ տվեք մենք էլ պահանջենք, որտեվ մենք էլ ենք իրենց նման մարդ, իրենք էլ իրանց տակ տեղում են նստած, մտածում են մեզանից ինչքան էլ հնարավոր կլինի գումար վերցնել, մենք չենք թողում, չէ, չենք ուզում։ Օրինակ վերջին ամենամեծ քննարկումը ԱԺ-ում էր, ինստիտուտում է հետևած կլինեք, որը կարծունքից օրինակ, ինչ հասկացա։ Ինչ որ զգալի արդյունքներ դեռ նկատելի չեն, բայց հուսանք ձայններս լսելի կլինի, քիչ էին այնտեղ գնացածները ու հասկանալի պատճառներով, բայց կարծում եմ հաշվի կառնեն։ Չգիտեմ, քիչ-քիչ պետք է տեղ հասցնել իրանց, որ սենց չի կարելի ուղղակի։ Իրենց ու ԱՊԱ-ին, կենտրոնական բանկին։ Այսինքն բոլորի հետ են հանդիպել ազգային ժողովում, թե իշխանության ներկայացուցիչների հետ, թե ԱՊԱ բյուրոյի նախագահի, կենտրոնական բանկի, այո։ Հիմա բողոքավորներն իրենց խոստ են ասում, որ չպետք է թանկանա, բայց նրանք կա, այսպես ասած, ոտքերը մի կոշկի մեջ ընդրել ու ասում են, չէ, այսպես ամենք վնասով ենք աշխատում կամ այսպես։ Դե ես էլ ասում, իրենք վնասով չէ, վնասով մենք ենք ապրում իրենց պատճառով, իրենց նշանակած չակերտավոր փորձագետների պատճառով, չգիտեմ, պետք է ամբողջ համակարգը վերանային, հոմենակ գումար վերցնելը չի, բա ասում եմ, թանկացնում ենք, որ սերվիզ ապահովենք, դու մի հատ ապահովի քո սերվիզը, ես որոշեմ, արժի կթանկացնեմ, թե չէ։ Այո, իհարկե, ամեն ինչը շատ քիչ են գնահատում, նախ վթարի ժամանակ էլ չեն էլ գալիս իրանք տեղում որոշեն, կամ թեկուզ արդեն գումարը փոխհատուցելու ժամանակ մի հատ գալիս են արտաքինից ուղակի նայում են, դա լավագույն դեպքում, հիմնականում վարորդներն են նկարում ուղարկում իրենց Viber-ի միջոցով, ու իրանք ասում են սերվիս ենք ապահովում, այդ սերվիսը մենք ենք մեր համար ապահովում, ոչ թե իրանք։ Տոկոսայինով կնշեք ինչքան է փոխհատուցումը, ինչքան է փոխհատուցումը դինում, եթե ինչ որ վթար է լինում։ Ուրեմն, նայեք, այս վերջերս ընկերներիցս մեկի հետ դեպք եղավ, երկու մաս էր վնասվել մեքենայի վրա, ապան փոխհատուցեց 40000, այդ ծիծաղելի է, որտեվ ամեն դետալն է, էլի մոտավորապես այդքան գնահատվում գոնե, նայած մեքենայի մակնիշից կախված, բայց այդպես արեցին, այսինքն մի հատ իրանք գնահատում են, մի հատ էլ հետո դու պետք է գնաս կրկնակի փորձաքննություն անցկացնես, մի հատ գնաս, չգիտեմ, բյուրո դիմի, դատարան դիմի, հաշտարար դիմի, այսինքն ինչ են անում էլի։